Առանց պլանավորելու, բայց հստակ պահանջով, բժիշկները գլխավոր դատախազության դիմաց պահանջում են վերացնել իրենց կոլեգայի Արմեն Չարչյանի կալանավորումը։ Բժիշկների խոսքով նրա առողջական վիճակը շատ ավելի վատ է, քան կարելի է պատկերացնել, ախտահարված են գրեթե բոլոր օրգանները, նաև աչքը։ Արմեն Չարչյանը ունի ինսուլինակարգյալ շաքարային դիաբետ հիվանդություն, որը փորձեմ մի քիչ հասկանալի լեզվով ասել, շատ ծանր ախտաբանություն է, բայց կառավարելի, եթե կառավարվում է եւ ժամանակին կանխորոշվում են բարդությունները, կանխարգելվում են բարդությունները, այս հիվանդության հետ մարդ ապրում է երկար, առանց որևէ խնդիր ունենալու։ Բժիշկների խոսքով իրենց նպատակը Արմեն Չարչյանին անհապաղ եւ պատշաճ կերպով բուժելն է։ Նրանք պնդում են, չկառավարվողու ծանր հիվանդությունը չափազանց վտանգավոր է, նույնիսկ մեկ շաբաթը կարող է որոշիչ լինել։ Մենք չենք ասում ազատեք, արդարացրեք, մենք չենք ասում, մենք ասում ենք խափանման միջոցը փոխեք, որպեսզի կարողանանք կազմակերպել պատշաճ բուժում։ Արամ Վարդևանյանը Արմեն Չարչյանի հետ հանդիպումից հետո պնդում է, առողջական վիճակն ու կալանքն անհամատեղելի են։ Հետազոտությունների արդյունքում պարզվել է, որ բացի շաքարային դիաբետից կա նաև թոքաբորբ։ 60-ից բարձր ինսուլինային չափաբաժինը արդեն իսկ ենթադրում է կրիտիկական վիճակ, որ ճիշտ պատկերացնեք, այս պահի դրությամբ Արմեն Չարչյանը ստանում է 100-ից բարձր ինսուլինային այդ բաժին։ Նման պայմաններում մարդուն կալանավորումը դեռևս փաստացի որպես խափանման միջոց ընտրած պայլը, դա խոշտանգում է, դա մարդասիրական ցանկացած մի արժեքի ոչնչացում։ Բժիշկները հանդիպել են գլխավոր դատախազի հետ եւ մանրամասն ներկայացրել Չարչյանի վիճակն ու բուժման կարեւորությունը։ Հավաստիացրեց նման հիմնավոր փաստաթղթերի առկայության դեպքում ամեն ինչով մեզ կօգնի, խոստացավ, որ ինքը եւս կմիջնորդի, փաստաբանը միջնորդել է, ինքը եւս կմիջնորդի, որ հրատապ նիստ կմարվի, եւ այդ հրատապ նիստում, եթե մեր փաստաթղթերը ներկայացած համարեն հիմնավոր, նաև մեր խնդրանքի երկրորդ բաժինը կկատարվի։ Բժիշկները շարունակել են բողոքի ցույցը առողջապահության նախարարի հետ հանդիպելու պահանջով։ Անիսողոյան, ժամը լրատվական։